Kurtar Mertte Jesus Christus. Amen. Haydir. Ölümsüz. Sur yeritiyonun kuru. Yedetsel arkadaşın kuru. Yedetsikam kuru. Kurtar sevgisi sevgili. Zesans mesanı basur. Dur ve zesur. Yedetol mes partisler. Kurtar sevmek tohum veren farkabanaz. Yerimini alis mes prosesin. Her kurkaz mes işaret. Zikoyat hayatın yüzünün ve park havizanı sahibinin insanı. Amin. Park esir edi hayç, buray süre kametsel mekte havak mekte rastıvaz. Hıntrum mekte bol mer meş merkali mes posul koki yok poses mes de rastıvaz. Soğres mes koçuş mağdutun eri bat, herkes mer meş de rastıvaz. Hıntrum mekte rastıvaz bol mer intanik mer işes, of mes mer azgı işes, loğurmaz mes mer handep de rastıvaz. Ev ima, inç vor biti poses zavak it micazok hıntrum mek. Որպեսզի մեր քննարկումները ամեն ինչը որ պիտի լսենք, խոսենք, ամեն բանը մի քո առաջնորդության հետ ամեն քաղաքի համար։ Մովսեսը պատվիրում էր օրենքին, որ 8-րդ օրական երեխեն տանեն թրպատվելու, 8-ը անպայման 8-ը։ Չեմ ամ, լսել եք, եթե ասենեմ ձեզ, ուրեմն մի քանի տարի է, որ հասկացել են ինչը, ուս երրորդ օրը, եթե երեխեն 6-որական ըլնի, կմեռնի, արյունը չի կարելի, եթե 10-որական ըլնի, էլի չի կարելի, մենակ ուս երրորդ օրը երեխեն արյունը մակարդվում, ուրեմն տղամարդու առնանդամը կամ այդ ավելորդ կաշին էին կտրում, կամ ճեղքը մեզ էս փրթում էին, ու այդ ճնպատության ուխտն էր։ Հիմա Հիսուսը, որ ճնպատվում է, 8-րդ օրը, տաթևածին ասում է, էսի մի քանի բաներ է անում սրա միջոցով, իսկ սերտողությունը, տաթևածու սերտողությունը, այս սխեման է սարքելի, շատ հետաքրքիր է։ Ուրեմն, մեկ էլ խաշը, չեմ ան պատմել եմ ձեզ խաշի մասին, ուրեմն, մեր ժողովրդի մեջ ընդունվածը, որ խաշ են ուտում, դե անպայման սխտոր ուտեն, չեմ համզգացել եք, եթե դի սխտոր ուտես, բայց դա եղել է հազարավոր տարի, դես կերին են, չէ, ուրեմն մի 20 թե 30 տարի է, որ հայտնաբերել են, որ խաշ խիպը դի սխտոր ուտես է, ուրեմն այդ սխտորի մեջ նյութ կա, որ այդ խաշի բանը քանդվում օրգանիզմը կարող է մարսի։ Ոնց ուզում ես կեր, անում աստ կերակուրա, մեծ մասը, մասանուտ, բայց այդ ինչը, որ դի օրգանիզմը կյուրացնի, չի մաշվում։ Ուրեմն, այստեղից մի հատ լավ դաս ենք սովորը, որ ամեն սնունդ, որ ամեն բան խառնում են, տալիս են, կարա այդքան էլ օգտակար չլինի, որնակ այդ սալատներ են ապարծը պրսարկում, չէ, քանի 1000 կարծեմ, 5-6000 տեսակ սալատ կա։ Ուրեմն մենք շատ զգուշտ լինենք այդ հինայամի ճաշերը, որ սարքել են, ձևերը, պետք է աշխատենք, պահպանենք։ Այս 8 օրը հասկացաք, հենց 8-րդ օրը երեխու ամենաուժեղ մակարդելիությունն է։ Հիմա փաստորեն դուս է գալի Հիսուսին, որ թրպատել են արունա թափը։ Այ եկեղեցին այդ օրը անվանում է անվանակոչության օր։ Տաթևածին մի քիչ առաջակնում, ասում է, ժողովուրդ ասում է, ճանպատությունը գիտեք, չէ սոտից բանա, ու բերում է երկու տեղ, առաջինը երկրորդ օրինաց, երկրորդը Երեմիան, նա ինչ ասում, ձեր սրտերի անթրպատությունը թրպատեք, ձեր պարանոցը մի խստացրեք, հաստակլուխ մեղեք, քանի որ ձեր աստվածը աստվածների աստվածն է, տերերի տերը, հիշում եք այս բանը, ուրեմն եկեղեցին, այդ օրը եկեղեցու հայրերը միշտ հիշացրել են, որ այդ թրպատությունը վատնան չի, բայց կարևորը սիրտը պետք թրպատես, հիմա Հիսուսի թրպատությունը կարճ մի հատ պատմեմ ինչ էր։ Առաջին այն էր, որ Հիսուսը կատարյալ աստված կատարյալ մարդը, այդ թրպատությունը ցույց է տալիս, որ ինքը մարդ որպես կատարյալ, օրինակ պատկերացրեք դուք աստվածամոր բարեկամն եք, ատե կայնած եք այդտեղ, նկարը հիշմիկ, նկարը ավետանը, նկարը ինչ-որ քարայր, քարայրի մոտ մի մանկիկ, իրեք թագավորեկը երկրպագում են, հետո հաջորդ նկարը, քարայր, քարայրի վրա աստղ, չէ, այդ
հոբիտներն են եկել ինչ-որսը, նկար, նկար, բայց ես նկար իրականը, պատկերացրան դևեց, հիմա է թակավորը կամի երկրպագում, ասմ էսի աստվածը, չէ, թրպատությունը ծիցա տալի, որ ինքը կատարյալ մարդ էր, հիշեք էտի համբարձումից ասես ձեր տվեք, տեսեք, շոշապելի է, ես նյութական եմ, ճիշտ նրա մարդը լնել է Հիսուսի 100 տպուս է, հետո կասեք, թե էլ ինչը, հետո, ես 8-րդ օրը թրպատությունը Հիսուսի ցույց տվեց, որ օրենքը անխափան է, դու չես կարա շրջացես, իսկ լերան քարոզի մեջ ուրիշ բան ցույց տվեց, որ օրենքը մի փոքր բան է, բայց ավելի ընդարձակը, օրինակ, ասմա, մի սպանի, ես ձեզ ասում եմ, որ ասմա, եթե դու պարապ խոսքել ասիր, դու սպանում ես, հիշում եմ, ասմա, մի ցանկացի, չէ, բայց ես քեզ ասում եմ, ասմա, մեկին մի շնացի, ասմա, որ դու մեկին նայում ես մի չար բանով, դու արդեն սրտի պետքանություն ես անում, մենք շատ կարևոր է, որ նայեք, ինչ ենք նայում, ինչ ենք խոսում, ինչ ենք լսում, որնակ էտ հեռուստացիցում ես 64 տարիկան եմ, բայց ես չես կարա կայթակղես, քեզ թվում է ինչա, տեսարան է նայ, բայց էտի մի օր իրա պատուղը տավիսը, քեզ թողում ստերմանբի վեջըտ, որնակ, անշրով հիմա, ասում ես միասնեք նայեք, մեծ մասը ալիքները գորըմ, ճմըմ, ասմ եմ ես Հայաստան, ուզում եմ մի հատ հայրը թատրում տենը մի բան էք, տես էլ ես երձերըմ, խտըմ այն չի, հայրը է գորըմ, մի հատ նորմար մարդ, եմ եմ ավար շնըմ բոր ասում, ասի եկյամ մարդ ես վերա, էլ օրենքը բարոյական կողմ էր ունի, մհսկայա հիքը, հաջորդը, եվ որ աստված թրպատության նշանն է տալի Աբրահամին, որպես ուղթի նշան, հիշում եք, թրպատության ուղթը, չէ, ինչ ասը, որ կու սերուդովըտ ազգերը պտի որշնվեր ասմա բողոսը, մեկ նումա չէ է տեղը, ասմա չի գրած է սերունդներով, հազարավոր, միլյարդավոր, սերունդը մի հոգի է, ու էդի Քրիստոս դա, որով է թլպատության ուղթը ոց, որ Հիսուսը ասեց, էդի ես է որդի գայի և ազգերը պետի տաթևացին ասում ա սիրելի երբայրներ, թրպատության որը արունը տավվել ա, դու մի մտած է հետի փոքր բանը, ասենք մի կատիլ ա չէ, բայց հետի մարդու արում չի հետի արձցով որդու արումնա, ուրեմ է այդ արյունը երկու բան էր, ինքը ծուց իշխանություն էր տալի թե Քրիստոսին, թե աշակերտներին հրաշքներ անելու, լսում ես արդրուցի կարևոր բանը, գրավն էր, մինչև ստացվածքի կրգությունը, կատարելությունը։ Քրիստոսի ես ութորյա թրպատության հաջորդ օրդրություն է ենա, որ ինքը մեզ ծուցա տալի, որ մենք անորեն միան ժողովուր չենք, մենք պտի աստծում պատվիրաններով կայրենք, չէ, ոտև Քրիստոս է ճանապարն է, էս ճանապարի մեջ ասմա դեպ ու բոյա չէ տես, գիզել չէ հայշրորդ ամենը հերոշ ժողորդ է, մեր հարուսները կշմ են ստոլ մեկի վրա, կարերի վրա, ես բանում
Çok şaşırdım. Altun nereye hiç? Bayağı. Sementi var nereye interes? Ağır kelkler. Ağır kelkler. Dedem sonra. Çeyrek kapırlen, gişere kapırız. Minicik masa var inç alın sonra. Ona çeyrektir mi kapan? Ona sen sementi var nereye interes? Ege kapı, ege kapı. Gidiz kanın ağır var. Anzaman. Ayo. Ha, ամենան կարևորը ուրեմն այսօր Լևոնի դուրն եկել է այդ ինչեր են ցկանանում է Գորյուշ Վարունգի համով Վարունգի համով ոնց կարտը կծմին արա կծմին արա ոդի կծես ու հանես դուսա գալի ցուկ այսքան ձկներ էին փորը չէին թափում գլուխը չէին կտրում ասես արորի մեջ փաթաթում շարիտ էինք անում ուտում էինք խիարի համար Վարուն Հարբ բարը։ Հայսան դեղ չկարգ։ Ուրեմ է հա, ինչ է մեր այդ ձկների գրավը։ Ուրեմ է այդ բլեսնույն ասը, պայլուն պասպխան բան է ինտենը, լահարդից կամ ներժավեքից, դա ապալերով կայն անը։ Այդի հիս տենը մեր կարնիս է, իրան վեջին դե ինչ կայն կարնիս է բուրուկի։ Ուրեմ է, Հիսուսը իրան այդ թլպատությունով կարթիկ վրա բլեսնո դերեց, փայլ դերեց սատանային բռնելու համար։ Ինչ էր դա, որ իրա մարմինը կատարյան մարմին էր։ Սատանան ասեց, ես քո նմանների միլիոնների ֆրացրել եմ։ Մինչև եթե դուք սատանայի գործը հիշեք, մինչև խաչի վրա հույս ուներ մեղ գործեր տար։ Ուտեք դեց միլիոնների մեղ գործել է, թե ուտեք իսկական են եղել, արունը տեսել է, արունը եղել մեջը, են հունական լեգենդներում կար չէ, որ չէ մարում կապուտ արունը էր, մարում էր, չես իսկական արունը էր է, և ես իսկականից բրնեց սատանային, օրինակ, երբ որ Հիսուսը մկրտվեց, սատանան անապատ տարավ չէ, փորձելու, հիմարը ինչ Աստուծուն կանում փորձել, այսինքն ինքը մտածում էր էսի կատարյան մարդը, ասում է ես եմ տեսյալը արում է ապրելը, ինքը իսկական տեսել էր, հետո Հիսուսը կրտնում էր, հիշում էք, հոգնում էր, ծարանում էր, սողացանում էր, էսի կարթ է լավ, որ չարին բրմի, հիմա ինչ ասում, տաթևացին շատ հետաքրքիր է, շատ եմ իրան սիրեմ, կներեք, որ շատ եմ սիրեմ, ասում է, դե որ դուք խոսում եք սրտի թլպատությունը, ինձ սրտի թլպատությունը ութը աստիճանում է, ամենավերևում ապաշխարությունն է, հիմա ինչ ասում, առաջինը մեղքը ճանաչել է, օրինակ, սա շատ կարևոր մի հատ բան է, երբ որ ես փոքր էի, մեզ սովորաստում են չեմ ավիշում է, Թիմուրը ու իրա կամանդ է, բայց կինոր է, դա ինչ էր, գողությունը լավ բան է, որ ու գողանում ես, կտանես կտաս ապտաների, կարող չէ տաս, բայց ոչ ինչ, հարուսներից գողացի, հիշում եք էտ բաները, կողնիզմի, չես հիշում, զուշացիր ավտոմեքենայից, Եթի սովետի գլուխ, եթի կարսը պեն իրակ, որ լավ, լավ բանի համարակովան, հարսներից հակովանը, և տաղ խատների պաշան, եսինքը պատճարներ էին կտնը, որ մեղ կարդարասներ, ես 30 քանի տարի մի կնգայարսիրը, Եսի աստվածաշում չէ ասում է, տաթևացին առաջին բանսայա, որ ճանաչենք մեղքը, երկրորդ մտքով թողնենք մեղքը, եսի շատ լուրջ հարցը, ինչի համար, ոտե մենք մեր սրտի խորքում, մեր մեղքեր արդարասնենք, մարդու սիրտը, իրա հոգիտը և շնչի մտքի մի մասը, ուշադիր ես, հա մեր միտքը մեզ միշտ կարա արդարացնի, որնակ դեկարդ պիրիսոպան ինչ է ասեն, ասմա մարդու միտքը նենց հասարկած, ամեն մարդ մտացում է իրանը իրան հերիքը, չէ կզգացեն ձեր մեջից, որնակ դուք թվում է, ձեզ ամեն մեկից թվում է, որ մենք շատ
շուստրի, խելո, կասկածո, ամենից ճուրով, չէ՞։ Վերևից մինչև էլ հավաքարարը տենց էլ մտածը։ Ինքը սաղին հարեցրել է, եկե հավաքարարը աշխատը։ Շատ նոչ բան այս է։ Մենք չպատի թողակ, որ մեր միտքը կարանա արդարացնի այսի աստծո պահանջը։ Մեղթ նշանակվում է աստծո պատվիրանի խախտում։ Մենք չենք կարը դառնալ աստված, Ադամի որ մեղքն էր։ Օրինակ, Ադամին ասում է, դու ես հետևի պարտեզը պտի հսկես, չէ՞։ Չուր։ Սողուններին, հիշում եք, երկնքի թռչուններին, ձկներին, ես ինչին են ինչին, ես չեմ ուզում ասեմ ձկներին ոնց էր հսկում ցամաքի վրա, ուրեմն հսկի դա, տեսել է դրանց, դու ոնց կարաս հսկես։ Հիմա ինչ-որ միած սողուն գալիս է եդևի պարտ, ես սրանց խորհուրդ է տալի, ես տղեն ու աղջիկը Ադամն ու Եվան չեն ասում, արա ես շեֆ եմ, էսի ով արա, ինքը դրան լսում է, դու զգաղես, բայց ղեկավար է ինքնը, ինքը պտի գնալ ասում, դեր աստված չհասկացես, չու մեկը հայտնվեց ի խելքա սողորձնը, բայց իրա խելքը շատ էր է, հազարավոր կենդանների անուններ է տալի, ու ասում է ինչ անուն դրեց, էտի մնաց վրեն, հիշում եք էլ տեղը, հանճարը չէ, դուրը միատ անուն դիր, մի բանի անուն դիր, որնակ սրանք առաս ասես գրչաման, մատի տաման, իսկ սրա մեջ համ էլ նմա գրիչ, համ մատի, համ մկրած, սրա անուն դիր, չեմ հասկացել եք, ոցին նայում ես ասվես ոց, ուտեց մնմը, մինչեք իմա մնացել է, ուրեմ է, շատ եսի, շատ ես մարդը չէ ասում, ես ում է գինձի խենք ասորդում, ստի շիպը ես է, բար աստված է դրե, դու գնացի ինչ որ սողունների ես լսում, պոխանակ իրանց պեկավար ես, եսեք ինչ ստեղ մարդու դիրքը պաշտոնը վարի գնաց, ինքը չկարացավ իրա կոչումը ազգանա, ուրեմը սա շատ ավելի մեծ բանը եղեք հանց թե ուղակի օրենքը խաղտել է, շատ ուրիշ բանը, շատ ուրիշ բաները, հենի բաները, հաջորդը, ես կոչումը, որ ես աստծո որդի եմ, ու հիմա եկել եմ ինչ-որ, որնա զանգմ ենք, չեմ ասեմ տանը չի, խիմ ասեմ տանը չի, տանը կարելի ասում, չկարելի եմ զբանում, ծրջամանը չունի, ես բացհտրական եմ տալելի, մարդկը հասկանում է, մարդկը արհամարում է, մարդկը անպատվում է, գիտեք այս ժողովրդի մեջ տարբեր տեսակի մարդիկ, բայց որ ասեի տունը չի, ինքը շատ լավ ինձ հետ կվարվեր, ասեի շլավ տղերը, բայց ես չեմ ուզում ստասեմ, Արդուր, բեջի, եսի ինչ է, այսի կոչումը գիտակցել է, ես չեմ ասել մեր չեմ գործը, ճիշտ հասկանը պիրը, բայց արժիկը դրա մարի ստասել, բեջի արժերը, կետել դիմակլա կոչումը դիմակլա, արդ, երով, կուրնը, կոչումը գիտակցել, չորորդը, ահ և երկյուղ ունենալ դատաստանի համար, որնակ եսում ժորդը շատ հուզվա, որ հետի ասի, որնակ էրխի Ադամն ու Եվան ինչը միատ ծահրից մի բան կերան, էլ էլ հաստատ էտի աստված մի որ ասել մեր կերեք, չէ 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 ծահրդ ենք է, համացան չես, էտ նրանց պատշվը մեզ չպատշվը, որը մենք սեզ սխալ գաղափարների չպտի ենթարկենք, աստված արդարը բոլորիս ամեն մեղքի համար պտի պատչի, բայց իրա մոտ ողորմություն կա, ուրեմ է, ես բանը մենք չպտի արհամարենք, ես ահու երկյուղ պտի չդաթարենք ունենալուց, եսի իսկականից աստված կարա մեզ խփի, եսի մեզի տանումա, որ մենք իսկականից տարտանք, հաջորդը, մեղքի համար վիշտ կրել, տարտմել, օրինակ,
Եթե ես սենց եմ ասամ, ես խաչիկին կխաբեմ, հետո մեղակ կամ, հետո կինը կզանգի, կանաշն էր նույնը կասեմ, հետո կգնամ, երկու անգամ մեղակ կամ, աստեղ զղջում չկա, ես չի կարը տանը, ես մտածողություն ապաշխարությամ, մենք լրիկ պատկերացնում ենք, եսի նշանակում ա սիրտը թլպատված չի, եսի վարի գնացած քրիստոնեությունը, որ Աստծո վարպության տակա։ Հաջորդը, վեցը, խոստովանել մեղքը, մենք շատ անգամ, այնքան մեր ուղեղը ենթագիտակցական մասունի, մեզի ֆրստում ենք, օրինակ, օրինակ ես սուտ եմ ասել խաչիկին, ես ինքս իմ մեջ մարդ չկա, արա այդ ոնց է ասում ասի, եսի մեղքը խոստովանել չի, եսի ինձ արդարացնել է, յանին ես մի այդ սուրբ կյանք ունեմ, հա, մեկ է խապնվում, սխալվում, մեղք եմ գործում, ստեղ խոստովանություն չկա, Տեր Աստված, եթե քո շնորը չլինի, ես ասեց հետ մեկը մեղա Աստծուն, եսի անձ խոստովանությունը, հա, եթե մենք ուշադրություն դարձնենք, ես չեմ հավատամ էլի, որ եղբարած շատ մեղքեր բերեմ ենք մեր շողովին վարջիցանը բանը, ու դուք չեք պատկերաստի, պարտիկ ոնց են չանաչանը տալի մեր էտ, չես լսեն, դու սարման ենք գար, դես էլ է, մարդում պտի ապացուցես, ունիքը մեղքը գործի, դու համա չմ ես իր առատից, կա, ինքը չի համա չմարա, ինքը կտնում է, որ ինքը ճիշտ արա այդ բաները, սի շատ ոտ վիճակա, սի շատ վտանգավոր մի հատ վիճակա, խոստովանել մեղքը երկու մաս ունի, առաջինը քո առած գործը, երկրորդը քո մեղանչական էությունը, Աստծուն պտի անկեղծ սրտով ներկայացնես, եսի ողորմությունը շնոր ստանալու բանալինը, հիմնական ուրեմը մեթոդը, յոթը եսա, ողորմության համար հույս ունենա, օրինակ շնորը Աստված սարի մեզ տալիսա, ողորմությունը ինքը բանացնումա, իրամոտ վասման ողորմություն շատ կա, նիշմ եք, ինքը կարամ դատարեցնի մեղքի ու պատջի ներգործումը մեր վրա, հա, ճիշտա, եսի ողորմացությունն Աստծո, եվ ես բանը, ես հույսը, ես հիմա մեր երկրում եմ եսի տենամ մի քիչ պատվիճա, որնակ պատերազմի ժամանակ ես տեց տեմ պարձա ես տեմ չեմ ծատացել է, բայց պատմել է, ուրեմը ասենք ոճանը սապոն են, որ ասեն, ավելա 30-40 ռուբլի դարձրել է 500, թե 600, պատերազը որ պրծել է դարձրել է 590, սաղ շուղ բայց կին է 30-ը առեք, սանը առեք, ինչ են ուրախացել, մի քիչ չէ, մի քիչ, մի 6-7 ամիս է տոտար է 580, սոս, այսի կներեք, այսի հույս առաջացեր շորդին, այսօր մենք ինչ են մեղ գործենք, այս Աստծով ողորմության այս հույսը, մեր մեջ երբ եք ոտի չպակասի, երեմյա 4-4 կացմյան կա։ Դրանից հետո նոր ապաշխարության խորուրդնա, ապաշխարության խորուրդը գիտեք, այսի այս բաները որ անցանք, այս ուտը գետերը, ապաշխարության խորուրդը ավդեն մի կիչ ուրիշը, այսի ունդեր մեղք ես գործը խոստովանես, Աստծով խոստովանես, ում դեմ մեղք ես գործը խոստովանես, հետո ժողովրդի առաջ խոստովանես, որ մենք կատարում ենք կահանայի այդ կարգը, սաշման կարգը, չէ, դրա իսկական ձև է եղելա, որ եկեղեցու դեմ ենք կարգնե,
դեպ բարձանելուց առաջ շուռ գալի, հայրեր եւ բաներ մի բան որ արել եմ, ներեք բան, հիշում եք այդ դերը բան։ Մարդ ենք, սխալ ենք անեմ, խնդրում եմ բոլորը ներեք։ Հիմա ես երեգա 4-ի 4-ն էլ կարդամ, սրտի թլպատվեցան։ Ով Հուդայի մարդիկ եւ Երուսաղեմի բնակիչներ, տիրոջը թլպատվեցեք, ու ձեր սրտի անթլպատությունը վերցրեք, որ չլինի թե իմ բարկությունը ձեր չար գործերի վրա կրակի պես բորբոքվի ու այրի եւ մարող չգտնվի։ Ուրեմն տենում ես ես սրտի թլպատություն չունենալ, ինչա, Աստուք կրակն է մարդու վրա, Աստուք վառելու է ու ազատում չի լինելու, ոնց ասեմ դե։ Մարող չի լինելու։ Հա, էդի Աստծո անշեշտ չմարող կրակն է, որ մեղքի բարկությունից իջնում է, էդի հնարավոր չի մարդկային ուժերով հանցնել, բանանել, մենակ Քրիստոսի փառքը կար, էդի անի ես սրտի թլպատության միջոցով։ Այո, մենք ավարտենք։ Ես թլպատության պատին լրիվ պատկերացրի, չէ՞ ես թվում, հա։ Անվանակոչության տոնը, թլպատության տոնը։ Ես հավանով եթե հարցեր կա, հիմա քննենք ու ավարտենք։ Այսօր քարոզին մենակ լեմոններ եք, ես քարոզը լսել եմ։ Հա, տես բաներ ունեք հարցեր թլպատության մասին։ Ամենից դեռ սրտի թլպատության այս ընկա, հա։ Չէ, ստեղ նույն բանը, այդ որ կարդ բանը կարդաց Երեմիա 4, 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 Աստան, որ ձերը չես կարը, կտրես պաչի կարտես։ Ճիշտն ասած, անցյալ անգամ, որ բացականները շատ էին, ես երկու հայրերի օրինակը ուզում եմ մի անգամ էլ կարդանք, շատ լավ օրինակներ են։ Եվ այսօր կկարդանք օրինաց, երկրորդ օրինաց 28 գլուխը, որովհետև եկող դասին մենք 28 գրքի շատ համարների անդրադառնալու ենք, որ հայրերի ճիշտ կամ սխալ դիրքերը զավակներին ինչ օշնություններ ու անեծքներ կարող են բերել։ Ուրեմն կարդանք գլուխ 11, երկու հայրերի օրինակ։ Մի մարդ կար, ով շատ նշանակալից դեր էր խաղում Աբրահամի կյանքում։ Նա Աբրահամի սարմիկն էր, հովտը։ Այս երկու մարդիկ շատ բաների միջով անցան միասին։ Անկասկած հովտը տեսել էր, թե Աստված ինչպես է վարվում Աբրահամի հետ և իր անձնական հաղորդակցություններ ստեղծել տիրոջ հետ։ Ինչ եղավ։ Ժամանակը եկավ, երբ այս երկու մարդիկ պետք է բաժանվեին, քանի որ այն երկիրը բավական չէր նրանց միասին բնակվելու համար, որովհետև նրանց ստացվածքը շատ էր ու չէին կարողանում միասին բնակվել։ Ծննդոց 13:6 Աբրահամը թույլ տվեց, որ հովտը ընտրի այն վայրը, որտեղ ուզում է գնալ։ Բաժանման քայլը վճռական տարբերություն մտցրեց երկու տղամարդկանց մեջ, տեսիլքի տարբերություն, այսինքն մեր ներկա հայերենով, որ ասենք հեռանկարի տարբերություն։ Ես ինչ հեռանկար ունեմ ու կյանքում։ Աբրահամի հեռանկարը տարածվում էր ժամանակից և այս աշխարից էլ այն կողմ, դեպի հավիտենականություն։ Սպասում էր այն հիմերով հաստատված քաղաքին, որի ճարտարապետն ու արարիչը Աստված է։ Եբրայեցիների 11:10 Աբրահամը իր կյանքի ընտրությունները կայացնում էր իր աչքերը հարելով հավիտենական նպատակին։ Մյուս կողմից
Հովտը չէր տեսնում ավելի հեռուն, քան իր ներկա շրջակայքը, և հովտը, այստեղ բացատրում է Սուրբ գրքում ինչալ գրած, իր աչքերը բարձրացրեց ու տեսավ հորդանանի բոլոր շրջակայքը, որ բոլորը ջրված էր. Եհովայի Սոթոմը և Գոմորը կործանելուց առաջ մինչև Սեգովը, Եհովայի դրախտի պես, Եգիպտոսի երկրի պես էր, ու հովտը հորդանանի բոլոր շրջակայքը ընտրեց իր համար, և հովտը դեպի արևելք չվեց ու միմյանցից բաժանվեցին, Աբրահամը Քանանի երկրում բնակվեց, հովտն էլ դաշտի քաղաքներում բնակվեց, և իր վրանը Սոթոմի մոտ բացեց, Ծննդոս 13:10-12. Այստեղ մի բանի վրա ուշադրություն դարձնենք. Ասում են, այս երկու մարդիկ շատ բաների միջով անցան միասին, Հովտը և Աբրահամը, և ինչ ասում, անկասկած Հովտը տեսել էր, թե Աստված ինչպես է վարվում Աբրահամի հետ և իր անձնական հաղորդակցությունն էր ստեղծել տիրոջ հետ. Հովտը Աբրահամի օրինակից Աստված պաշտություն էր իր մեջ ձևակերպել, այլապես ինքը արդարի կոչում չէր կարա ստանար ու ազատագրվեր, չէ Սոթոմից։ Ուրեմն, այստեղ նաև կարևոր է, որ իմանանք, մենք մեր ապրած կյանքով կարող ենք նպաստել մեր կողքի մարդու մեջ Աստված պաշտություն ձևավորի, և դրա իրավունքը ու պարտականությունը ունենք։ Աստված ինչի է մեզ արարել, հացուտենք, հագնենք, ենթադրենք ամենաուրախ կյանքը ապրենք, երգենք, պարենք, էս մեկանենք, էն մեկանենք ու վերջ, չէ, Աստված մեզ արարել է, մենք կամովի, եթե մական պարտեզում ընկանք մեր արարման գագաթնակետից, ինչով խափնվեցինք մեր թշնամուն, Աստծո տված բոլոր իրավունքները դեռ մենք վաճառեցինք մեր թշնամուն, հա՞, և ինչ եղանք, գերի ընկանք, դրա համար Սուրբ գիրքը մեզ անգամ սովորեցնում է առաքելական թղթերում, հատկապես Պողոս առաքյալն այս բաները շատ նշում, դուք ասում եք գնով եք ծախո առնվել, ումից, ինչ գին, Սատանայից, Հիսուսի կյանքի գնով, մենք հոժար կամքով մեր ասում եմ ազատ կամքը, իրավունքները, մեր հոգին ծախեցինք Սատանային, Հիսուս մեկավ իր կյանքը դրեց, որ այդ բոլորը հետ բերի ու բերեց, և մենք կարող ենք այսօր վայելենք, ոնց որ այն օրը առաջիը, երկրորդ Պետրոս առաջի գլուխ մինչև 16-ը տունը ինչ է ասում, ասմա Աստվածային բոլոր զորությունը տրված անես, որ մենք կարողանանք, ինչ անենք, ապրենք Աստծո ուզած կյանքը, որ կյանքը, այն կյանքը, որ Աստված մեզ արարել էր, որ երբեք սուտը իմ վրա չիշխի, ես չդառնամ սուտասան, չդառնամ գող, դեռ ես ամենացածր խախտումներն եմ ասում, չդառնամ մարդասպան, զրպարտիչ, իսկ եթե գնամ վերևներին, միայն ես եմ քո Տեր Աստվածը, ինձ պաշտես, մենք ընկնելով գնացեում էինք պաշտում Սատանային, և առեսօր էլ մարդիկ ունեցվածքի, դիրքի, անգամ մենք հպարտության կուրկ կարանք սարքենք ու պաշտենք, համաձայն եք, գիտեք ես ով եմ, գիտեք ես ով եմ, որի հետ մի քանի ժամ անգնում եք մտքի տակ, կարով ես ով եմ, Աստված ընդհամեն է իմ համար ինչ ասում, ասում այս կարտեղը պակյում չկաս, արդի ով եմ, հա, դուք էլ մի քանի ժամ, ես մի քանի ժամ պնդել եմ, թե ով եմ, դուք մի քանի ժամ մտքի տակ եք ընգև, որ տենակ, հիարավ, ես վերջապես ով եմ, ես հեշ չեմ մորանա, ես առ ես ու շախմակ, խաղար չգիտեմ,
13-րդն էինք ավարտել եւ որպես ավարտական դասարան այդ քերթը ուրախությունը շատ շուքով գնացինք ու գնացինք Արսական գնացինք, Ավերան գնացինք, միտեղ գնացինք։ Այս մեր գրականության ուսուցիչը շատ խելացի մարդ էր։ Բամի մարդ, բազմակողմանի զարգացած մարդ էր։ Վերջը ամեն մեկս մի բանով զբաղվում էինք, շախմատ էինք, բերի շախմատ էինք խաղում, կողքով անցած ենց արեց, մի հատ շախմատ չխաղանք, ասի, գիտեք, հեշ չէ ուզեն, ասես, լավ ուր է հանկարծ պարտված գնայք։ Ինքան ինքնա վստահ ասեցի։ Իսկ ես ասեց, մտածեց, լավ ասեց, հետո մարկանի չորուցի, գնացիիք ասրան ասի, ճիշտ էիք ասում է, մի հատ չխաղան։ Աման ասես չնչեր, ես կշմարդ է, ինքան հայմուզված է, որ ես շախմատ խաղանք գիտեմ, կխաղանք ինքը կպարտվի, ինչի համար, ճիշտ եմ ասում է, ես ավարտական ուրով, ինչի բոլորը դեսնեն, ինքը պարտվեց։ Անկեղծ, որ դարձի է մեկը, իսկ չարօրինակը շատ եմ հիշացել եմ անկեղծ դեր, դու կարաս ասես մեկ էր քո թիկունքից, համոզի թե դու էի տեսել։ Հա, չեմ պատմել, իսկ պատմեցի մեղայ Աստծո։ Մարդու մեջ կա էլ չարությունը, ու երբեմն էլ կողքիններն են համոզում, հա, վայ կարողա դու էի տեսել, ոչ դու ես էլ, ոչ էլ։ Ու երբեմն այս տեսակ բաներ լինում են, բայց մենք պիտի հիշենք, Աստված իր ազորությունը տվել է, ինչի համար։ Ոչ թե միայն ես մեղքերի փողություն ստանամ, հապա Աստվածային զորությունը դա, երբեք մեղքը չուզեմ թողնեմ իմ շուրջ բոլորը։ Եվ անկեղծ ասեմ, մենք մեղքին հաղթում ենք այն ժամանակ, երբ գիտակցաբար մարտնչում ենք դրա դեմ։ Քանի չենք մարտնչում, մենք մեղքի խնամին ենք դառնում։ Շատ օրինակ լսել եք, չէ՞, մի օր մեկը վիճելու աստիճանի ինձ ապացուցում էր, որ այնքան օգտակար ու փրկարար ստեր կան, ինչի մենք ճշմարտությունը խոսենք։ Բայց ոչ մի փրկարար ստ չկա, դա սատանայի համոզմունքն է։ Եվ Աստված մեզ արարե դրել է, որ համ մեզ ապրեցնենք Քրիստոսով, համ օրինակ լինենք մեր կողքինին ապրելու համար։ Համաձայն եք։ Չեմ ակ, որ կնելես, ոնց որ այդ սուտը, այո, այդ պայն դիմացինի կարա փրկի, երբեմն լինում է, բայց դու արդեն քեզ կործանիր, դու Աստծո աչքի ծնգար, դու մեղք գործիր։ Դու իրավունք տվեցիր, որ Սատանան ավելի մեծ գործություններով գա, այդ քո փոքր սուտը այնքան հաջողությամբ ինքը տեղ կհասցնի, ու մեծ մեծ ստի մեջ քեզ բռնվել կտա, որ ինչ էլ անես, գնաս հետ քրքրելով կտենան ինձ ծավի դայ։ Այդ ստավ բերած օրինակները շինց ու դիվայն օրինակներ են, որտև կյանքում լրիվ ուրիշ բաներ առնում, հետո մենք մոռանում ենք Աստվածային առաջնորդությունը մեր կյանքում։ Եվ որ մենք ստից պատկերներ ենք, այսօր պատկերի մասին խոսինք, չէ, Հիսուսի ծննդի պատկերները, չէ, էդի ոնց որ նկար են ավետարանիշները, որ նկարում են, նկարագրում են, դա իսկական է այս նկարները, որ մենք չենք կարող մոռանալ, օրինակ այդ աստղը, այդ Հիսուսը մսուրում, Աստվածամայրը, չես կարող, եթե նորմալ մարդ ես, չես կարող։ Ինքը քեզ արհեստական բաներ ա ստեղծում, իրավիճակներ, որ դու ամբողջ հայ ժողովրդին պիտի քրկես քո ստով։ Այսքան տարի սուտ խոսին ես, վերջի գոնե հարյուրամյակը գիտենք ինչ ստեր են ասել, չէ, ինչը դրան քրկեն հայ ժողովրդին, ավելի քցին ցեխու դիմի մեջ։ Ուրեմն իմանանք մեր կոչումներից մեկը և առավել լավ կոչումը, ոչ թե միայն մենք հիշենք, ես մեղ կգործեմ, մեղա կգամ Հիսուսը կների։ Հիսուսն իր զորությունը ինձ կտա, ես մեղքին կհաղթեմ, երբեք մեղք չեմ գործի։ Այլապես մենք Հիսուսին մեր կյանքով,
եթե ոչ բարացի, ասում են դու սուտասան ես։ Հիսուսն ասում է կատարյալ եղել, ոնց որ ես եմ։ Մի բան, որ հնարավոր չի, Հիսուսն է չի ամեզ ասում։ Ուրեմ հնարավոր է, իրա բերնից ոչ մեկը սուտ չի լսել։ Ամենաքննադատված կրոնը աշխարհում եղել է քրիստոնեությունը, բայց մարդիկ ինչ սխալներ, ինչ քննադատություններ որ արել են, հետո եզրահանգում եղել է, որ իրենք են սխալը։ Անգամ ես չեմ հիշում 56 թվականին, 1956-ին Ժնևում, որտեղ հակասություններ են գտել, 150 հակասություն, որի փր գիտությունը և աստվածաշունչը չեն բռնում իրար։ Հետո եկե տեսել եմ, որ մեծ մասամբ գիտությունն է հակվում դեպի աստվածաշնչին, ուղղակի իրենք լուրջ չեն կարողացել ուսումնասիրել, և այդպես են բացատրել, օրինակ ես չեմ մոռանա, մի օր Նորա Լուսին էր, սենց Լուսինը բարակ ու բան, ես հասոն նա, ես նայց ինձ արեց, բա կտրած եղունք, հասոն մի աստղագետ գնա Լուսնից ինչ էր բացատրել, հասոնի համար դի կտրած եղունք, ինչի իրոն գաղափարական բանը իտքան է ասում, ինքը կտրած եղունքն ա տեսել, ես բարակ ու թե, եղունգա, երբեմն մեր գիտական բացատրություններն էլ ես կտրած եղունգից են կոմ չեն անդում, բայց աստված ավելի խորնում մեր ծակարներ գիտենք և մեր պարտականությունը պիտի լինին, սուրբ իրքը լավ ուսումնասիրենք, աստծոն ճանաչելու համար, աստծո հրամանները, պատվիրանները հասկանալու համար ու գործադրենք, գնանք առաջ։ Հաջորդ խոսքում հեղինակը գրեթե իմիջայլոց ավելացնում է, և Սոդոմի մարդիկ շատ չարի մեղավոր էին Եհովայի առաջ, ծննդոցի 13-13, Հովտի հեռանկարն է որոշում, թե ինչ ընթաց կվերցնի նա, նա անհաղթահարելի կերպով տարվեց Սոդոմի հարստությամբ և պտղաբերությամբ, սակայն կույր էր Սոդոմի բնակիչների ծայրահեղ մեղավոր և չար լինելու հանդեպ։ Իրեն նյութական կողնը, այսօր մենք էտի առավել լավ ենք հասկանում, մարդկանց նյութական կողնը ավելի շատ արետաքրքրում, քան բարոյական կողնը։ Նայեք, օրինակ մեր մեծերը ինչ են ասել են գողացած փող բերեմ երեխես ու դիվանդանա։ Այսօր մարդիկ դրաղախու հաշիվ ու չեն անում, ասման թող ես շատ գողանամ, ոչ ինչ, որ երկու այդքան էլ հիվանդության վրա եմ ճախսում, մեր եխը սախը հիվանդանա, ես հակտանեմ կգուրեմ, այն մարդը չի, առող չապրի էլի, և դեր ես մի բանն եմ ասում, հասար ու մի բան էր կա։ Ենորը մի անդրեք է, լավջեմ այսօր կարս եմ պատմեսի, դրա վրա եմ ուզում ասեմ, շապտես իշտ ասաց ժողոց էր մի կիշտ կիչ եք շովան, այս աշխեն կրոչիս տանեց դուս եկատ, ձունը նոր էր եկև, հետ ձնի որ էրի, ես ես միած սոտը վերեն, ես զնգմ էր, մինչ է վերցերիք անջատվես, նաև էք մարդ չկը, այդ պարդան զանգեցի աղոթատեղից, Արաս մա այդ տված մար, մա տես գիշկը, որ սոտը մի կտնի տանի տիրություն, ասի տարը հելի ճիշտ ասնչ լազան։ Այդ տան, այդ ներախոսի տերը գա կտնի անպատվի թողիտ մինը։ Շատ եմ սարմաց է, որ այդ մարդն ասենցի պետ չ էրի խարխի ներախոսը, իմ ներախոսը ձերի կայլի, եկի անպատվին է։ Մացան չի ամար։ Հիկ։ Բատ պարիրա խոսը ասել կնաց է, վեկան են կնաց է։ Որ դու իրան թվացվը թե ինքն անջավերի։ Չէ, մերքոր։ Չէ, մերքոր։ Չէ, միասեցի չէ։ Սկսեն։ Նայաց դու ինչ բան ես տալիս, օրինակ, ես մի անգամ մի պատմություն կարդացի, մի մարդալինում մի քաղաքում, ենքան ծանրաբրում, բոլորում ուրացկանի տեղ են դնում,
հնամաշ շոր էր, նայում են խանութներից առնում ամենայի ժամբաները, ու մուրացկան են դրում անում, երեխեքն են անգամ, շատ անգամ ձեր են անում, հետևից մուրացկան, քար են շպրտում, գալիս-գալիս այս մուրացկանը մենակ ապրողան է ու մերնում են, հարևանները նկատում են մուրացկանի դնից, դերս ու դուրս ու ներս անող չկա, գնում են, որ մուրացկանը մերել է, մաղճակալի կողքը մի փոքր սեղան կատերա վրա մի կտակի թուղթ, ուրեմն ես քաղաքը ջուր չի ունեց, ջուրը բերել են ծախել է, այս մարդը մտածել է, ոչ պիտի ամուսնանամ ընտանիք ունենամ, ոչ մի բան, որ ծախսեր չանեմ, աշխատեմ, փող հավաքեմ ու կտակ թողնեմ այս քաղաքին, թող գնամ ջրամատակարարում, բանանեն քաղաքը ջուր ունենա, երբ գնացել է, բանկի հաշիվը բացել, նոտարական մի բանով էլ այդ իրա կտակն է գրել, որ այդ իմ հաշվի համարում ինչ լինի, դա պիտի նպաստի այս քաղաքը ջուր մատակարարելու համար, այս մարդիկ իսի որ գտնում են, սենք շվարած ոստե եկա փողի բան այդ իրա բանկային հաշվի վրա, կտակը որ այս քաղաքին ջուր, տանում են այս մարդուն թաղում են, եկա քաղաքով հավաքվում են, որը տենց է, այս մարդու կտակը պիտի իրականացնեն, և մենակ իրակուտակած գումարը ամեն ծախսերի գումար, խողովակներ ես մեկ էլ մեկ, որ է թերում տեղից է ջուրը գաղասնի քաղաք, ու ասման բոլորը ոնց էին փոշմանել, որ իրենց համար ես բարի կանողին, իրենք իրենց երեխաները միշտ հետևից մուրացկան են գորացին, կամ հլտուկ տեսեք մարդկային համբերատարություն, որ հանում դրա, ինքա ամեն ինչ կուրկը դա, մենակ թե իրա նպատակին ասնիք, հիմա մեկը կա գնում է, որ մի կարիքավորին, մի բամբերին, մեկը գնում է, որ իսկականից էլի թող իրա գրպանները փողրնի, բոլորը, հետո եթե ուշադիր է կեղել, եվ փողատիրոջ հոգեբանությունն ապոխվում, եվ միջավայրի մարդկանց, Հափազյան են կլոր աստվածներ պատմվածքում լավանկարագրում, ասմա, որ ոմանց գրպաններում էր կլոր աստվածները դրամը շատանում էր, մենակ չէին բարև ոմանցնում, գլուխեր էին խոնարում։ Ես գրպար։ Հա, ավելի բան են եղե, էս ա գումարը, բայց ով ինչ նպատակով, կամ են գերմանացու ֆիլմը, այդտեղ իմ վրա ամենաշատը տպավորվել է, որ նայում է ժամացույցին, այդ ժամացույցը շատ ասիր է, ինչքան հրյաների այլ ինքը տարբեր միջոցներով մահավ Սպիսակ Շինդլերը, Սպիսակ Շինդլերը, հա, և ասում է սրանով քանիսի կյանքը կար այդ նայածով ինչին ածանում ինչին։ Միակ գերվանացին է, որ հրյական հերեսը։ Շարունակեն։ Մի քանի տարի անց աստված երկու հրեշտակ ուղարկեց Սոթոմ հրճակելու այդ քաղաքի վրա հասնող իր մոր տալուկ Դադաստանի մասին։ Մինչ այդ պահը Հոդը այլևս պարզապես գրծիշ չէր նայում Սոթոմին, նա քաղաքի հենց ներսում էր, Սոթոմի դրան, դարպասի մոտ, ծննդոց 19-1. Սա կարող է նշանակել, որ Հովտը համայնքում հեղինակավոր դիրք ուներ։ Չնայած նա չէր երևում մարդկանց մեղավոր, չէր հետևում մարդկանց մեղավոր գործերին, սակայն նրանց հետ մեկացել էր։ Կարող է ես ինքս չանեմ, բայց հավանություն տա, հա՞։ Անմեղադրել իմ բան համարը, այսօր քանի մարդիկ, բազ բան վերցնենք, բանակը, ինչ անշանակում պետական բանակ, այսինքը պետության ուժը, զորությունը, հա, իրա պաշտպանության չապը, այսօր ինչ է կատարվում մեր բանակում։ Այո, բաց աչկով ալան թալան, և գիտեք ծավալին ինչա,
մենք ժողովուրդ ասում ենք, դե ինչ կա, որ մի քանի կոպեկ տուր, ում, ինչի, հմ, հիմա հովտը կարող է այդ մի քանի կոպեկ տվող ինչ չի եղե, բայց մտածել է, դե թող նրանք տան, նրանք էլ վերցնեն, ինչ ա եղե որ, մեզ տվում ա բան չի լինում, բայց շատ մեծ բան ա, շատ մեծ, այսօր չգիտեմ ինչն էր արի, թե հիշեցի, հիշում եք են իտալացի երազգությամբ, չի են բժիշկը մասկադի, որ… Չսերպել մասկադի… Անգամ հավանած աղջիկ ունի, բայց այդ հավանած աղջկա հետ ժամադրության չի կարում գնա, հիվանդ կա… Անտեր մարդիկ կան, որբեր կան, համաճարակ կա քաղաքում, և այդ աղջիկը և տեսկով ա սիրում, դիրքով ա շատ բարձր, խարուստ ա, ամեն հնարավորություն ունի, բայց ինչ արեց, ինքը այդ աղկատներին ու հիշում են, որ մի քանի անգամ ես աղջիկը, որ լավ ուր այս ժամադրության ախի չի գալիս, հատկապես մեկն է ապրես շատ տպավորվել, որ գնում այս մարդու հետքերով համաճարակա, այսի գնացետ ամենաղկատ թաղամասը, այս երեխեքին կատ հատար է, որ խմեն էդ իր պետք ա իրանց գոնե այդ համաճարակի ժամանակ, ու այդ իրերը, որ պտի թապեն այրեն, որ նկաստում է համաճարակի տարացման, այս աղջիկը հեղվիս նայում, այսի սենց ոնց մտած այդ աղկատների հետ, այս գործերով, ինքը թողնում գնում ա։ Ինչ ա այս մարդունը, շատ նուրս բաներ կա մարդկային փոխհարաբերությունների, մարդկային մտածողությունների, տարբերությունների մեջ, և ինչն էր ամենը հետաքրքիրը, այս աղջիկը անշարանք նրաց, հիշում եք, և ում հետ ամուսնացել էր այս ապորինի ծնունդ երեխային, այս մարդը հիմանալով ով ա, ընենց արեց, որ սրանք որ թե գրեն իրենք պահի, հիշում են ա, Աստված մեզ դրել ա, որ մենք կուլ չգնանք մեր միջավայրին, հապա մենք միշտ մնանք մարդու, Աստո մարդը, և անենք էլ ինչը, որ մեր միջավայրին օգուտ կտանք։ Հրեշտակները զգուշացրեցին Հովտին, որ նա շտապ հավաքի իր ընտանիքի բոլոր անդամներին, թեսաներիդ և որդիներին, աղջիկներին դու քաղաքում, ով որ ունես, ծննդոս 19-12-ում, և նրանց հետ հաղջի նախքան քաղաքի կործանումը, ինչ եղավ, այսպիսով Հովտը դուրս գնաց, խոսեց իր փեսաների հետ, ովքեր ամուսնացել էին իր աղջիկների հետ ու ասաց, վեր կացել, դուրս եկեք այստեղից, որովհետև Եհովան պետք է կործանի այս քաղաքը, բայց նա կատակ անողի պես էր երևում իր փեսաների, ինչի՞, ինքը երևի երբեք Աստուծ չէր խոսել, ու հիմա եկի ասում Աստված կկործանի, սրանք էլ ուզում են ասել, հետ Աստուծ որտեղից չկործրիր խոսքիդ մեջ, կյանքիդ մեջ, հը՞, շարունակ ենք, բայց քանի որ Աստուծ Դատաստանի գաղափարը ծիծաղելի թվաց Հովտի փեսաներին, վերջի վերջո, Հովտը կարողացավ իր հետ տանել միայն իր կնոջը և երկու չամուսնացած աղջիկներին։ Նույնիսկ քաղաքից դուրս նրանքինը մի վերջին ափսոսալի հայացք գցեց այն ամենին, ինչ թողնում էր իր հետևում, և նա աղի արձան դարձավ։ Ես պատկերացնում եմ Հովտին որոշ ժամանակ անց այն լեռների ապահովության տեղից, ուր նա փախել էր, վար նայելիս այն մխացող ավերակներին, որ մի ժամանակ Սոթոմն էր, ինչպես նաև այն աղի արձանին, որ մի ժամանակ իր կինն էր։ Գիտեք, նյութական բաների հետ հաշտվել է հեշտա, կենթանի արարածի, այդ կինը մի օր կենթանի մարդա եղել, չէ, դու հարաբերվել ես, հետո ունանում ես ընդամենը մի աղի արձան, շատ ահավոր բանը,
Նա գուցե ասեր. Ես իմ ողջ ընտանիքին տարա այդ վայրը, սակայն միայն իմ այս երկու դուստրերը ինձ հետ դուրս եկան այդ կևից. Կարող եք նկատել, որ նույնիսկ նրանք սեռական հարաբերության մեջ մտան իրենց հոր հետ. Աղջիկների պարույական արշեքն է ներցածրած. Այդ միջավայրից կարող ասեմ չէ, արդարացնում է աղջիկների վարքը. Ես կարտացին եմ մերողություն ասմաք, աղջիքները չի համարներ բանանում, կարծում եմ որ աշխարը վերջացել է, մարդ չկա։ Եվ որպիսի մարդկային սերվունդը պահեն, պահպանել, իրանք այդ քայլին են գնում, եւ տեղը Աստված Անաստվածության սիրտ իրանց գիտակցան, Հենց է դա, որ մեր միջավայրը կարա մեր գիտակցական պատկերացումը շատ ցածր մակարդակիցեցնի։ Ճերմակոր չի ասում, գնացել Սեգովը քաղաք փախեք, այսինքն քաղաքը մարդիկ կլինի։ Երևի չէին ասել։ Ասես գնացել քաղաք փախեք, ես լավ կործանեմ։ Ասել դիսը քաղաքը չեմ կարա գա։ Պաստորն ասել չեմ վերացել, հա, բայց ամենան դեպ զետը տեսա։ Էստեղ ամենակարևորը մենք կարող ենք Աստծուց խոսել, բայց Աստված չէ լինի մեր կյանքում, մեր ծնունդի մեջ։ Իսկ որ Աստված չկա, սխալվելու տոկոսը, ռիսկը շատ բարձր է։ Հետո քեզ միակ գաղտնի կասեմ, Աստծո խոսքը ասեմ, գնացեք Սեգովը, ձեր համար խնայեցի, չէ, իրանք հավատում էին։ Չէ, որ հավատային կգնային։ Էսի շատ լուրջ հարցեր է, մենք էլ ավետարանը երբեմն կարդում ենք, էս ծերտողությունները ջեբայի եթե կարացել եք հասկանում, տեսա, որ ոնց ուզում հասկանում ենք, բայց ոնց է տեսման չի գրած։ Իրանք էլ չէ, որ հետի որ ասմա գնացեք Սեգովը, հետի Աստծո խոսքը, չէ, իրանք տենց հասկանում են, ասում են, ուրեմն դեր լավ է, իրանց ուղը ուրիշ բաներ է ասում, իրանց ես աշխարհ։ Իրենք սովոր չէին Աստծո հետ խորտակցել, չէին սովորը, վարժ չէին, ոնց որ մենք շատ հաճախ ինքներս մեր կյանքի ծրագիրը կազմում ենք ու որոշում, ես եմ ճիշտ, ինչի՞ց իմացար, որովհետև ես վարժ չեմ Աբրահամի նման, ամեն ինչը Աստծուն հարցնեմ։ Հովտը, քանի Աբրահամի հետ մոտ էր, ինքը իր Աստված պաշտությունը կարում էր պահեր, հետո այնքանով պահեց, որ ոչինչ, թող ուրիշն այն անեն, որ ես չեմ անում։ Այստեղ նաև դաս պիտի քաղենք, որ երբ մենք երկար մնում ենք այս հասկացողության մեջ, հո ես չեմ անում, ով ինչ անում ա թող անի, մի օր այդ վնասը ինձ էլ կգա։ Անգամ ինձ պաստ։ Հա, ես պիտի չարիքից հետ քաշվեմ, դրա համար Դավիթը որպես մարգարեական խոսք մեզ ասում ա, ինչը դու ապեցիր, ես էլ ապեցի, ինչը դու սիրեցիր, ես էլ սիրեցի։ Եվ Դավիթը դարավ այն մարդը, մեկ-մեկ, որ ես Դավիթի կյանքը ուսումնասիրում ես, դու մի մարդ վեր կենաս, ամբողջ Իսրայելին ասես, Աստծո անունից է ու եսի գրվում Աստվածաշունչ Մատթեանում։ Նայեք, ես ձեզ ասում եմ, ես մեռնում եմ, դուք ես ճամփեքի մեջ հավատարիմ մնացեք, հավատարիմ մնացեք, որ Աստծո օրհնությունը վայելեք, հավատարիմ չմնաք, անից վելու եք։ Մենք հենցոր պիտի կարդանք դեր կամ լավ կթողնենք մյուս դասին, կամ եթե ուզեք, օրինաց 28-ը գլուխը, որ տեսնենք քանի համարից է կազմված, և քանի համարը Աստված ասում ասենց անես քեզ կոշնեմ, բայց եթե եսպես անես, ինչ կանեմ, կանից են։ Եվ անգամ Մովսեսին ասում այսի երկ դարձրում, ու սովորեցրու թող իսրայելացիները երկեն, պարանոցի վրա շղթայի նման բան անեն, հա, ինչի, մենք լուրջ պիտի մտածենք, ես իմ արարքներով, ես Աստծո օրհնությունն եմ բերում, լինի իմ վրա թե իմ զավակների, թե անեծքը։ Նայեք,
Դավիթի պատճառով Աստված ասում է Իսրայելի թագավորական աթոռից քո սերունդից անպակաս պիտի մնա, չէ՞։ Խեսողոմոն ինչի ասում։ Պակասեսնում ասում։ Հա, Սողոմոնը իմ աստունությունը հավատին չհասավ ժողովուրդ։ Դավիթին իր հավատը պահեց, Սողոմոնին իր իմաստությունը չկարողացավ Դավթի մակարդակին հասցնել։ Ոչ էլ թող հարստությունը։ Հեչ։ Այդ արքինը։ Կամ Սողոմոնի հավաքած հարստությունը, որ այն շտեմարաններ կային բաց երկնքի տակ է, ինչ է, չէր հարցնում մի բացարքեր։ Ըստ համենը իրեն հաջորդող տղեն ի՞նչ է որակում հորը։ Ասում է հորը սնեշկը, իմ ճկուճը չար հաստություն։ Այ Սողոմոն ջան, ես ի՞նչ լավ տղա ես դաստիարակի։ Երը փոքր է, փոքր մարդ է։ Դա համար կիսվեց է, Յանի, մենք մեր երեխեքին կարանք փող շարանգություն թողնենք, մեծ իմաստություն, եթե Աստծո հավատ ու երկյուղը չենք թողնում, բոլորն էլ փուչ բանը։ Հիշում եք հայկական մի հեքիաթ կար, մեր ժամանակները այս հայկական հեքիաթները այս աստության գիրք էին։ Ուզեմ մի հեքիաթ կար, հա, կամաց-կամաց մարժը։ Այստեղ մի հեքիաթ կար, որ մի շատ ընտանիք ա լինում, շատ երեխա էր, մի օր էս հասունացած տղեն ասում է, այ հայրիկ ջան, գնա, մի գործ գտնեմ, աշխատեմ, սենց ինչքան բան անեմ, գնա, ասում է տղա ջան, բայց միշտ կապդ պահի։ Այս տղեն գնում է քաղաք, գործը լավ հաջող, ահագին, վաստակում, բան, կապ ապահում, հորը գումար է ուղարկում, այս հերը էկողների հետ նուր է ուղարկում, որ շնորհակալ են, որ ընտանիքին նպաստեցիր ես են, հետո այս տղեն աշխատում, տուն առնում, ընտանիքա կազմում, ես հերն ասում է մի օր եք ես գնամ տղուս տեսությանների, ինչի միշտ մենակներ ուղարկած ու վայել եմ, գնում նայում, որ ինչ ես կղեն ինչքան իրան ծուղարկե, իրան էլ տունը տեղադրե, լավ ընտանիք, երեխեք, վայ բալաջան ասում է, հեշ չէի պատկերացնում ես կամ բաների հասել ես, ես տարածքում արդեն թագավոր եմ նստել, ես հերը էլի հորը նվերներ, օգնություն, ասում է գնամ, մի հատ աչքովը ստենամ, ուրախանամ, վերջը նայում է, բոլորը թագավորի բերանին են նայում, ես բուլատուգու հետ առանցին զրույցի, ասում է հայրիկ ջան, թագավորություն այլ իսենց էլ չի մնա, չէ կտրվի, ասում է թագավորություն է ձենյան իշկա, սենց էլ չի մնա։ Գնում է որոշ ժամանակ հետո լուրն է առնում, որ տղեն մեռել, անպայման ասում է տղուս չի մաքարին կայցել, գալիս է ինչ կարդա, քարի վրա գրած ասենց էլ չի մնա, վայ ասում է քոտին է քանդորի, մեր են ծենյան իշկ ասենց էլ չի մնա, ասնում է մի քանի տարի, ասում է մի հատ էլ գնան տղուս շիրմաքարին այցել է, գալիս է որ ինչ չերքեր ու եղարեղ է, ինդով է հիշում թե դե գերեզ մանորուն, քար, հավակի տարի, ասում է հերը տեղ հասկացավ, որ ես կյանքում ոչինչ ուղեց չի մտքում։ Հիմա գնանք տենան հողտին, որ պատի տակնենք թողել։ Հայց ատարիս, հողտը տանջկում էր արդյոք մեղքի ծանր զգացումից։ Երբ հասկացավ, որ չի կատարել իր պարտականությունները, իր ընտանիքի նկատմամբ։ Սուրբ գիրքը այս հարցին չի պատասխանում, սակայն թույլ տվեք առաջարկեմ ձեզ, եթե դուք հայր եք, ապա մի քանի րոպե ձեզ պատկերացրեք խորտի փոխարեն, կարող եք ձեզ պատկերացնել հետևյալը մտածելիս, Երանի այլ ընտրություններ կայացնեի, Երանի Աբրահամին ավելի մտնեմ։ Շարունակեմ։ Այժմ ինքները ձեզ մի քանի առանցքային հարցեր ուղեք, ինչ օրինակ եմ ծառայել իմ ընտանիքի համար,
Նրանց հավիտենական նպատակներ ու հավիտենական չափանիշներ են տալիս արդյոք ապրելու համար։ Թե իմ չափանիշները և ուղտերը զիջում են հանուն, նյութական, բարգավաճման և աշխարհային հաջողություններին։ Այս երկու տղամարդկանցից յուրաքանչյուրը Ղովտը և Աբրահամը հեռանկարում էին։ Աբրահամի հեռանկարի կենտրոնում այն փառավոր հավիտենական քաղաքն էր, որ Աստված պատրաստել էր իրեն ամբողջությամբ հետևող ծառաների համար։ Ղովտի հեռանկարի կենտրոնում աշխարհային մի քաղաքի նյութական բարգավաճում էր, որը նրան կուրացրեց այդ քաղաքի բնակիչների մեղավորության նկատմամբ։ Նրանցից ամեն մեկի տեսիլքը որոշեց ոչ միայն հենց իրենց կյանքի ընթացքը, այլ նաև նրանց ընտանիքների ճակատագիրը։ Այստեղ մի պահ կանգնենք։ Ու կորցրեց Ղովտը այդ քաղաքի կործանման ժամանակ հարազատ ծաղիկներին, չէ՞։ Ովքեր մեղանչեցին հարազատ աղջիկները, հա՞։ Աբրահամը, հիշում եք, այս Աբրահամը շատ մեծ մարդ է։ Աստված խոսում ասում է քեզ, սերունդը ծովի ավազի չափ շատ ասնելու, ասում է հեսա Իսմայիլը, օրհնի, ասում է չէ, խոստումի ժառանգը, չկա։ Այդ խոստումի ժառանգը ծանվում է 500 տարեկան։ Եվ որ ատենց մաներ հաշիվներ ես անում, ես Իսահակը մոտ 25 տարեկան էր, որ գնացին Մորիա սարը, որ ինքը ողջապես մարդ։ Ատենց էի մտածում սիրուշտում, իմ անվեր բուջուր երեխայանը, 25 տարեկան փոքր երեխայանը։ Եվ շատ քիչ բաներ են կարդում ես Իսահակի կյանքից, մենք որ խորնասում ենք այս հենդերը, այս կրակը, այս դանածը, բանը սողը ուրա։ Կան Աբրահամի պատասխանը մեկը բացատրել էր, ասում ենք հլը եկեք ուշադրություն դարձնենք Եբրայեցիս թղթի բացատրության վրա, Աբրահամը ինչ հույսով էր տանում, այս խոստացված 100 տարեկանում ես երեխեն ու մեծով մարդը գնում ես, ու ծառաներին ասում ա դուք ստեղ սպասեք, մենք գնանք մեր սոհանենք, գանք, գնանք, գանք, ասում ա ինքը մեռելների հարության ներապավին է, իս Աստվածը, որ իր մեռած մարմնից ես երեխեն հանելը, իր Աստվածը սրան ինքը կզոհի, նա կկենթանացնի, կարի հետ կգա։ Հա, և ինչ է ասում, ասում ա Աբրահամը առավոտյան գնաց այդ բանը անելու, ժամանակ չտվեց, մի հատասրել Աստված, ճանկայինի, ծեմ բրնեմ, տենամ ես ինչ կանում ա ինձ ով, տես ինչ էր ես խոսում իմ հետ։ Ինքը չէ քննարկեց, իր Աստված անում ա, ինքը պիտի գնա։ Եվ այդ մարդը, որ ես բանը գրում ա, համեմատություն ա տանում Ղովտի կյանքի ու Աբրահամի միջև, ասում ա հրեշտակները գնացել են, Աբրահամին ասում են պրծի, հեսա, հա, Ղովտին, կրակը պետի թափի, ասում ա Ղովտը հա տեսուտ է, տնտնում էր, յանի ծծկում էր դուրս գալը, մինչև թևից կաշտալով կարող։ Բանում էր երևին է թողածել, որ մեր հանի է։ Երեխեք դե աղջիկները, որ ամուսնացած էին։ Հետո ինքը վարժ չէր Աստծո հրամանը վարպյանական կատարելու։ Այսօր այդ Հիսուսի մասին խոսենք, երբ որ հրեշտակը գալիս է բանին, Սեֆին ասում, առ բանկանը գնա Եգիպտոս, չէ՞։ Չի սպասում ցերեկը դա, վերակերում գնում ա։ Չի ասում, ինչի՞։ Էսի Աստծո հրամանը խոսքը անելը։ Հենց մտածեցիր, ի՞նչն ես մտածում հրամանի մասին։ Բանակով դատը մեն, ինչ է որինավոր բանակը էլ է։
այստեղ երկու լուրջ կետերի ուշադրություն դարձնենք, ասում ա Աբրահամի հեռանկարի կենտրոնում փառավոր հավիտենական քաղաքներ, աստվածային թագավորությունը, Ղովդի հեռանկարի կենտրոնում աշխարհային քաղաքի նյութական բարգավաճումը, Ղովդը այդ Սոդոմի շքեղությունից այնյան մտածողություն չի ունեցել, իսկ Աբրահամը կանգ չէր առնում, հավիտենականը, եւ հասա այստեղ կանգնեցի, ասում եմ Հակոբը, որ իր պապի ու հոր մասին վկայում է, որ աներոջ է վիճում, որ ես իմանալով քո քենախնդրության մասին թող էդ ակունեմ փախել, երկու բան է հիշատակում, ասում եմ երևի ես էլ քեզ պատություն կանեի, եթե չլիներ Աբրահամի Աստվածը եւ Իսահակի երկյուղը, այս Իսահակի մասին մենք քիչ բան ենք կարդում, բայց ի՞նչ երկյուղ ա եղել Աստվածային երկյուղը, եւ այդ երկյուղը գրված ա մեծատարերով Աստծո։ Հա, այդ Աստվածը Իսահակի համար սովորական մի բան չի եղել, ոնց որ այսօր հազար անգամ կներեք մեր Աստվածը մեր համար իրանից շատ բարձր ա եղել, ունքը երկյուղով ա կանգնել իր Աստծո ծառայում է աչքա վերի իր հարսին, որ դա ամուսնանական ու չէ, Իսահակը ասում ա աղոտ կերան է, այո, նրանցից ամեն մեկի հեռանկարը որոշեց ոչ միայն հենց իրենց կյանքի ընթացքը, այլ նաև նրանց ընտանիքների ճակատագիրը։ Մենք պիտի իմանանք մեր հեռանկարի եզրահանգումը որտեղ է, երբ դա մեր ընտանիքների վրա էլ անդրադառնում։ Մի անգամ այս Համլետի հետ մի մարդ էր աշխատում, էլի եղել Նաձորցի էր, տենց խոսացինք, էսի հավատին մոտ չէր գալիս, մի օր շատ անգեղծացավ, ասաց արդ այսօր չեմ պատմ, այսօր մի բան եմ ձեզ պատմելու, Սրատատը շատ հավատացյալ լինում, ու ասում ան որ գյուղից էր, չի հիշում, այդ իրենց գյուղի վերևը մի բլուր ա լինում, սրպավայր ա լինում, ասում ան միշտ ձեռս բռնած գնում էր ու տեսնում էինք, որտեղ խաչանքում, որ ասում են կա դրած, ասելով Հարա ջան, հանկարծ դու ես փողերին չգտնես, այսրանք Աստծոն են բերել տվել, այս փողերից ոչ մեկս գործ չունենք, երեխա ես, մի օր չխապնվես, թե մի երկու կոպեկ որ գցեմ գրպանս ինչ կրնի, ասում եմ ես ինձ երկյուղով մոտենում եմ, մի օր ասում եմ մեր հարևանի տղեն եկավ, ասեց բալո դարի մի տեղ գնանք կանք, ասում եմ որ, թե գնանք հետ Սարի Սուրբը գանք, ասում եմ ասի գնանք ինչ անենք, ասում եմ ասեց արտական դղլիկ կողա, կբերենք կծասենք, ասում եմ ասեցի տատս ինձ, ասում եմ այդ փողերից գործ չունենք, այդ Աստծո փողը, այդ արի գնանք, վերջ ասում եմ գնացինք, գնացինք բրերով են կիսվում, հիմա 5 կոպեկ ա 10 ա, թե ինչ մեզ հետաքրքիր չի, մի բուր լցնում ենք նրա գրպանը, մեկը լցնում ենք, վերջ ասում եմ այդ փողը լցրին գրպաններս, կիսվանք Սարից եկանք, եկանք ասում այս տատս նայում ա իմ գրպանները, ծանր են, կախ են ընգել, Վարդո ջան ասում ա այդ ինչ ա գրպանները, Վարդո ջան ասում ասենց եկա Բորյանի տեն այդ ինչ են լցրել, տես ծանր ծանր, ասում ա տեսավ այդ փողն ա, հիմա ասում ա տատս հետ այս փողերն ուզում ենք գրպանիցս դատարկենք, այս փողերը կպել են գրպանից, չէր կողտում, այս տատս ասեց այ Բալա ջան, չէի դու գնացես սրբի փողերն ես բերի, այս փողը որտից կես, այսի սովորական փող չի, այսի սրբի փող ա, ու ասում ա ես էլ եմ տեսնում, սես ձգում եմ, որ այդ շրվարից կտորներից չի փողում, ասում ա այս տատս մինչև այդ Սարի ձերը մեղայ Աստծո ասելով իմ ձեռը բռնած գնացիք, գնացինք ասում ա հասանք այդ Սուրբը, այս տատս ձենց շուր տվեց, մեկ է ձեզ գրպանիցս խշխշխշից լրիվ կոֆետները թափանցած,
Ասմա ասես բալան, բա ես քեզ չեն ասում, եսի աստով կորը, դու ես ինձ ուրում էիր, բերելում էր տան գրումա։ Ասեց հավատացեք, ես չգիտեմ հավատացյալ եմ, թե հավատացյալ չեմ, բայց ես իմ աչքով տեսել եմ, որ այդ նույն կոպեկները մեր տանը չթափան, հասակեցու փիլացիրդ գրպանից ես թափան, այդ ոնց էր։ Այդ մարդը տեսնելով չէր հավատում, հա՞, ճեմարքուր, չէր հավատում, հա՞, այդ բանը տեսնելով չէր հավատում։ Ինչ իրեն հավատացյալ համար էր անհավատ, բայց ասում էր, այդ բանը, որ ես տեսել եմ, այդ փողերը մեկ գրգլանով թափել են, մեկ էլ քաշել եմ, չեմ փոխվի, դի ես ասում եմ, ինքս եմ փորձարել։ Ուրեմն իրական նաբեկա ղերնաձորնի քարագրի դյուղում, երբ որ հավանում եմ բանկանը մեկ մի բան եմ տանում, այդտեղ մեր ծանոթի հետը երջան որ այդտեղ մնում էր ասում, հա, դրա հետը, այդ միատ ինվալիդ տանտեր չէ սիշում, այդ այդ մարդու հետը գնում այդտեղ կոմունիստ տանտեր, գնում ասում դուրը լավ մերթում, դուրը ես տանտեր, գնում դուրը պարանով կաբում մեջքին, բերում դու իրանց հայատում այդտեղ իջացնի, պարանը բացում է, որ ոչացնի դուրը չի իջնում։ Իսկ հասկական է։ Իսկ մարդը շատ է չարչան, չի կարելի, ծանրել դուրը, հեզ ու բերելա, երկապել է բացը սարիս ու իջացնի, չի կարելի իջացնի։ Վերջ ես մարդը ստիպաց ես դուրը շալակը նորից հետ է գնում, ուրեմն դուրը դնում տեղը, բայց մուրա պահում է դրան համար։ Հետա գալիս տուն, հրացանը վերցում է, գնում սկսում է դրան վրա կրակել։ Որա խաչի քեջ ինչ փոսի։ Մանուկին կարողացածն ես։ Մեղը ասում դրա բերանը ծովար, դրանց շահրաններ սաղ նշանովեի։ Այդ մարդու շահրանը։ Գնացի քրակել։ Հանդես է, կայենի բանը, չէ, կայենի նշանը։ Նշանը է կտուշն։ Լավ տղեք, ասենք տղան ինչ մեղավոր, մեր մարդու փորն է։ Դրա համար մենք այլավ օրինակ բերեցինք, որ միշտ զգուշանանք, մեր արածով մեր երեխուներ բնար չտանք։ Բայց ինչ կտանք չատ մարդը։ Որնակ կաները կերը անբնական բանա չէ, դուրը չէ։ Բայց մարդը մուր ապահետ է, դուրը վիչ պորնի։ Խստա պարանությանց է։ Մեր գյում է մեր մարդը հետ է։ Երևույթը նա ինքը պատժ է, դրա համար աստված խտել։ Մեր երեխա իմ տարիք է, փոքր տենց փոքր այվել, ինքը չգիտեմ քան տարեկան, բայց հավանաբար դպրոց գնալու չէ։ Միշտ պատմում էին իր դեպքը, որ յուղը ծնծում էր էլի։ Ուրեմն այդպես մենք վերա գյուղի բան ունենք, Սուրբ Սարգիս ենք ասում, այդպես փոքր մարդ ու ռեջ է, էլի խաչ են կա դրեկվում, այդ ժողովրդ գմետեմում են վարում, այդպես ամենքի են ծմրավոր կինանում, այս տղեն չգիտեմ, խի գնում անդեղ այդ խաչից մեկ վրա մեղա ասում, ինչ ինչ կան։ Ուրեմն այդպես կուչեր եկել, նույն օպի ու մնացել տենց, հենց մի կերպ խտել բերել, ու տարի բժշկի այստեղ, ոչ մի բան չէր։ Ուրեմն մեկին հարցում են անում այսպես բան աղել, էլի այսպես բան արել, ասում են էլի տարեք ընդեղ, չգիտեմ ինչ կա մի բան, տարվին ընդեղ դզվել է, մի անգամ ինձ էլի բան, այս մեղային եք էլի, այնց կար էլի այսպես բան աղել։ Հողերը տարել են, այդ խաչի անում է, հելա տազա խաչ, բան ես գիտես։ Հաչի, ոտ խաչի։ Բան է հելա, թապում է հելա։ Հոպկա խաչ։ Հազա խաչ։ Հոպկա։ Ուրեմ եկել են էլ իմ պապի, իմ հորս պապի աղպերը, էչ միասնի չէ մարան լավատել, որս պապը ծեցելով սարան բերելա չի թողը ավարտի, ես լսել ապտի ինչոր չամուսնամերվան, ծեցել բերեք էր։ Հենաց ես պապին հարցրել են, ասել են, այդ խի է այդ խաչը, որ աստված սերա չէ, հենացել են ընտես բան պանել արել, բա խի է պատժ է, ասել է, Հազայ էր, էլի ճայլ էր։ Հայ գոլ։ Հայ գոլ։ Հայ գոլ։ Հայ գոլ։
Խփել է։ Այն մի ազգ Շատ դարեր անց այս սկզբունքը դեռևս ճշմարիտ է մնում։ Հայրը իր ընտանիքի մեջ ներդնում է այն հեռանկարը, որն ուղղություն է տալիս նրա կյանքին։ Հետևաբար, յուրաքանչյուր հայր պետք է իրեն հետևյալ հարցեր մուղի։ Ինչ հեռանկար եմ ես ներդնում իմ ընտանիքի մեջ։ Արդյոք տալիս եմ հավիտենական արժեքներ, որոնք նրանց կտանեն Հիսուս Քրիստոսի համար ծառայող կյանքի մեջ, թե առաջին հերթին հետաքրքրված եմ աշխարհային հաջողության, կարիերայով, նյութական ապահովվածությամբ, ֆինանսական անկախությամբ, հասարակական կարգավիճակով։ Մի անգամ լսեցի մի շատ հայտնի ավետարանական քոլեջի նախագահի խոսքը։ Այդ քոլեջ հաճախող երեխաների ծնողների մեծ մասը քրիստոնեադավան էին, սակայն նախագահի խոսքը հետևյալն էր. Կարևոր են համարում ինչ որ պատահի ուսանողներից յուրաքանչյուրը, հարցնել. Երբ քո ծնողները քեզ ուղարկեցին այս քոլեջը, ինչ ասացին քեզ, որն է քո ապագայում ամենակարևոր բանը։ Այն Հիսուս Քրիստոսի հավատարիմ ծառայ դառնալն է արդյոք, նախագահը շարունակեց. Մինչ այս պահը իմ ուսանողներից և ոչ մեկը չի պատասխանել այո։ Եթե քո որդին կամ դուստրը գնար այդ քոլեջը, ինչ կպատասխաներ նա։ Ես նա չհասկաց այդ հարցը։ Ասում է հոգևոր բան է գրել։ Ճեմարան ոնց է հարկես։ Ասում է քո ծնողը ասել է, որ քո կյանքին է պատահել։ Երեխա, ես խմորեղենները կերել։ Հա, հա, հա։ Հետո իմ գործն է դժվարն է։ Հա, չեմ, բայց գնացել է։ Շատ լուրջ է հորդերը, քան մենք պատկերացնում ենք։ Դրա համար Աստված իր անուններից մեկը հայրակոչում։ Եվ որ մենք իրական հայրեր դառնանք կամ մայրեր, ծնող, ինչ պիտի անենք, կարիք ունենք Աստու օրինակին շատ հետևելու։ Այս բանը, որ գրած արջենա, մի անգամ էլ ես ովտիմ գերի ինչ է, տանում ոնց որ էլ Սոդոմ ու Գոմորայի խերը, ոնց որ ընտրեցին։ Շատ լուրջ բաների է անդրադառնում, մենք էլ լուրջ անդրադարձ պիտի անենք։ Բայց անցնական չտարին կարծես։ Հա, չորս դիսկը, չորսը դիսկ ամեն մեկի մեջ։ Չորս չի նորը հես տորը ոնց հաշում, ուրեն են էլ ուրիշ հաշում, ուրեն չորս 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 հա